Շնորհակալ եմ հրաշալի փառաբանության համար, այն ներկայության համար, որ բերել է Աստված, հալելույա։ Գիտեք, շատ ժամանակ Աստված անում է այնպես, ինչպես մենք սպասում ենք, որովհետև եթե դու այսօր չես սպասում, դու սպասումով չես եկել, ուրեմն ոնց կաս, տենց էլ գնալու ես։ Բայց երբ որ դու սպասումով ես գալու Աստծու մոտ, հավատքով ես գալիս, երբեք Աստված քեզ ձեռնունայն չի ուղարկի այստեղից։ Այն կլրացնի քո կարիքները, կտա այն, ինչ որ դու խնդրում ես, կտա այն, ինչ որ դու կարիք ունես, որտեղ մենք այսօր եկել ենք հավատքով Աստծո առաջ, վերցնելու այն խոսքը, որը մեր կյանքերի մեջ կբերի այն կենդանությունը եւ այն պտուղները, որ Աստված ուզում է տեսնի մեր մեջ։ Հալելույա։ Ամեն։ Գիտեք, շատ ժամանակ մենք խոսում ենք պտուղների մասին, որտեղ ի սկզբանե ծննդոցից մինչև հայտնություն Աստծո խոսքը խոսում է պտուղների մասին։ Եվ շատ կարևոր է, որ մենք հասկանանք պտղի նշանակությունը մեր կյանքում։ Հալելույա։ Ամեն։ Որովհետև Աստված երբ որ ստեղծեց երկինքն ու երկիրը, ինքը անպտուղ չստեղծեց, այլ պտուղ ստեղծեց, այն ծառները ամեն մեկ իր պտուղն էր տալի եւ բացի դրան, որ իրանք պտուղ էին տալի, ամեն պտուղի մեջ կար սեր իր նմանությամբ։ Հալելույա։ Ամեն, իր նմանությամբ սերմ ուներ ամեն պտուղը։ Եվ այսօր Աստված ուզում է, որպեսզի մեր պտղի սերմը լինի ինքը, իր խոսքը։ Սրեք դուք, որ այս սերմը, որ Աստված ցանում է եւ տալիս է ամեն մեկից, որ դա լինի իր սերմը եւ մեր սրտերի մեջ այն հրաշալի տեղը, որտեղ պատրաստված է պտուղ բերելու համար, հալելույա, սկսի պտղաբերել, փառք Հիսուսին, ամեն, որտեղ ասում է տնկողը ուրիշ է, ջրողը ուրիշ է, բայց աճեցնողը Աստված է, հալելույա։ Բայց միչև մենք չպատրաստենք մեզ այդ սերմի համար, չպատրաստենք մեր անձը Աստծո խոսքի զորության համար, որպեսզի մեր սրտերը պատրաստ լինեն վերցնելու այդ սերմը, մենք չենք կարա, գիտեք, այն հոգսերի մեջ, այն պրոբլեմների մեջ, թույլ տանք, որպեսզի այդ սերմը աճի։ Ասա, Աստծո սերմը աճում է խաղաղության մեջ։ Հալելույա։ Աճում է այնտեղ, որտեղ որ պարարտ է, որտեղ որ պատրաստ է ամեն բան, հալելույա։ Դրա համար այսօր քո սրտից դու պետք է հանես այն ամենը, ինչը որ խանգարում է պտուղ բերելուն։ Եվ այսօր Աստված ուզում է սիրելիներս մեզ առանձնացնել աշխարհից, որպեսզի աշխարհը տեսնի մեր մեջ Հիսուսին։ Պտտվի կողքին տասա, գիտես, շատերը ուզում են քո մեջ տեսնեն Հիսուսին։ Ոչ թե ուզում են տեսնեն քո բնավորությունը, ոչ գեղեցկությունը, որտեղ ոչ մի բան մարդկային, աշկերին չի կարա փոխի իրավիճակը։ Բայց երբ որ մարդը տեսնի քո մեջ Հիսուսին, ասա Հիսուս, այսօր դու իմ մեջ ես, ես էլ քո մեջ։ Եվ այսօր բոլորը ուզում են տեսնեն Հիսուսին, ուզում են տեսնեն բարի մարդկանց, ուզում են տեսնեն Աստծո հոգով, զորավոր մարդկանց, ում խոսքը կշիռ ունի, փառք Հիսուսին, ում խոսքը ճշմարտությունով է, ում խոսքի մեջ դարձվածքի շուք չկա։ Եվ մենք այսօր Աստծո խոսքը վերցրած, երկսարի սուրը, պետք է կարողանանք օգտագործել այդ խոսքը մարդկանց փրկության համար եւ մեր անձերի շինության համար։ Որտեղ եթե մենք Աստծո խոսքը չընդունենք մեր մեջ այնպես ինչպես ինքը կա, որտեղ Աստծո խոսքը 7 անգամ սրբված մաքրված, Աստված պատրաստել է իր սիրողներին, իր հավատացողների համար, որպեսզի այդ խոսքը, այդ սուրբ խոսքը բոլորի սրտերի մեջ պտուղ բերի։ Հալելույա։ Ասա, պտտվի կողքին տասա, ես ուզում եմ այսօր քեզ ուրախացնեմ։ Հալելույա։ Ամեն։ Բոլորի դեմքերը տեսեք ինչքան լավ է, չէ՞։ Ես ուզում եմ քեզ
Գիտես չեմ ուզում քեզ նեղացնեմ։ Երբ որ ես այսօր հիմա կանգնեմ, ինչ-որ մեկիդ ասեմ, ուզում եմ քեզ նեղացնեմ, հալելույա, դու մի անգամից կզգաստանաս։ Ամեն, քո դեմքը կփոխվի։ Ես ուզում եմ քեզ վիրավորեմ։ Ում դուրը կգա, երբ որ ինչ-որ մեկին վիրավորում է։ Կաս թե մեկը, ով որ սիրում է, որ իրան վիրավորեն։ Թող ձեր բարձրացնի, եթե մեկը կա։ Ոչ մի մարդ չի ուզում, որ իրան վիրավորեն։ Բայց ցավոք սրտի շատերը վիրավորում են։ Իրանք չեն ուզում, որ իրանց վիրավորեն, բայց իրանք վիրավորում են։ Եվ երբ որ մենք նայում ենք իրավիճակին, զարմանալի մի բան ենք տեսնում։ Ու ասում ենք, Տեր իմ Աստված, քո խոսքը մեզ ուրիշ բան է սովորեցնում, որպեսզի մեր շուրթերից դերս եկած խոսքը, հալելույա, քաղցր պտուղ լինի, ասա քաղցր խոսք մարդկանց համար, որը կարա մի անգամից դեմքերը փոխի, հալելույա։ Ես ուզում եմ քեզ ուրախացնեմ այսօր, հալելույա, ամեն։ Ես ուզում եմ քեզ օրհնեմ։ Ես ուզում եմ քեզ հորդորեմ, հալելույա, ամեն, որ քո իրավիճակը ամեն բան փոխվել է դեպի բարին, հալելույա։ Ասա ամեն իրավիճակ Աստված փոխել է դեպի բարին։ Եվ ուրախություն է պարգևելու մեր սրտերի մեջ, որպես մենք ուրախանանք նրանով, որ այդ ուրախությունը պարգևում է մեզ։ Բայց դա Աստծո խոսքն է, եւ այն պտուղն է, որը մեր շուրթերից պետք է դուրս գա, որտեղ Աստծո խոսքը ասում է, քո խոսքից կարդարանաս եւ քո խոսքով կդատապարտվես։ Չկա մի խոսք, որ մենք ասենք եւ դրա համար պատասխան չտանք, թե լավ է, թե վատ է։ Որտեղ մարդը ինչ որ ցանի, ասա մարդ ինչ որ ցանի, նա էլ հնձելու է։ Փառք Հիսուսին։ Որտեղ չկա, որ դու դառը սերմես ու քաղցր պտուղ ունենա։ Ամեն։ Չկա այդ բան, որտեղ սերմը պտղից է ճանաչում։ Պտուղը սերմից է ճանաչում։ Չկա այդ բան։ Եվ մենք շատ զգույշ պետք է լինենք, որտեղ Սուրբ Հոգին իմ սրտի մեջ շատ ուժեղ դրել է, որ մենք հետևողական լինենք։ Արդյոք ես քաղցր պտուղ բերող ծառն Աստծո այգու մեջ տնկված, թե ընդհանրապես ես դրա հետ կապ չունեմ եւ իմ պտուղն էլ քաղցր չի։ Գիտեք, շատ կարևոր է, որ այսօր մարդիկ մեր մեջ տեսնեն Աստծո պտուղները, ասա Աստծո պտուղները։ Որտեւ եթե մարդը իմ մեջ չի տեսնում Աստծո պտուղը, Սուրբ Հոգու պտուղը, հալելույա, Փառք Հիսուսին, ամեն, նա չի կարա ճշմարտությամբ քայլի եւ տեսնի Հիսուսին իմ մեջ։ Եվ հենց Հիսուսը, երբ որ մոտեցան իրան, ասին, լավ Հիսուս ջան, ոչ ճանաչենք իրանց, ոչ ճանաչենք, որ իրանք քոնն են։ Գիտեք, որ աշխարհը ուզում է ճանաչի նրանց, ովքեր որ արդար են, ովքեր սուրբ են, ովքեր որ ճշմարտության մեջ են, ովքեր որ բարի են, ովքեր որ կամեցող են, ովքեր որ օրհնող են, աշխարհը ուզում է ման գա։ Աշխարհը չի ուզում տեսնի իր անեմանին։ Դուք տես։ Աշխարհը երբ որ տեսավ քո մեջ իր անեմանին, ինքը երբեք քեզանից, հա, ոչ մի սպասում չի ունենա։ Բայց աշխարհը երբ որ տեսնում է, մենք տեսնում ենք, թե առաքյալների կյանքում ինչ մեծ գործեր էին կատարվում եւ ամբողջ քաղաքը տեսնում էր նրանց մեջ այն, ինչ որ աշխարհի մեջ չկար։ Բայց սատանան ուզում է կրկնակի այն ամեն ինչ որ Աստված անում է։ Բայց նրա մոտ չի ստացվում, որտեղ նրա սերմը բարի չի։ Ասա նրա սերմը բարի չի։ Գիտես մի առակ, որ Հիսուսը պատմում էր, ասեց, սերմը ցանվեց, բարի սերմ ցանվեց։ Բայց երբ որ աճեց, նրա ծառաները եկան ու ասեցին, Տեր, չէ որ մենք բարի սերմ ենք սերմել, բայց որոնները որտեղից աճեցին։ Ասա ես թույլ չեմ տա, բարձրացա ձեռքերդ ու ասա ես թույլ չեմ տա, բարձրացա ձեռքերդ ու ասա ես թույլ չեմ տա, որ սատանան իմ սրտի մեջ շար սերմեր ցանի։ Բարի սերմի հետ միշտ սատանան ձգտում է, որ չար սերմ ցանի։ Ամեն։
Ու գիտեք շատ ժամանակ մենք նայում ենք ու ասում ենք լավ, բա ոնց անենք, ասենք թույլ տուր գնանք, հանենք այդ որոմները, բայց ինչ ասեց Տերը, հալելույա։ Նա ասեց թող իրար հետ աճեն։ Թող իրար հետ աճեն։ Ու երբ որ կգա ժամանակը հունցքի, ասա հունցքի ժամանակը եկել է։ Որտեղ հունցքը շատ է, բայց մշակները քիչ։ Ու այսօր շատ մշակների կարիք ունի Աստված, հոգով լցված, հոգու պտուղներով առաջնորդված եւ Աստծուն հավատարիմ մարդկանց։ Հալելույա, ամեն։ Կարաս պատվես կողքինից ասա, Աստված ուզում է տեսնի քո հավատարմությունը։ Գիտես դու կարող ես այսօր շատ բաներ քննարկես, շատ բաներ նայես, բայց կա մի ճշմարտություն։ Մարդը, ասա Աստծո մարդը, պետք է իր պտուղներից տարբերվի աշխարհից։ Հալելույա։ Ամեն։ Դու ուզում ես պտղաբեր դառնաս այսօր։ Ո՞վ է ուզում որ պտուղ բերի արքայության համար Տիրոջ։ Հաներն ամենը ինչ որ խանգարում է, հենց հիմա պատրաստիր քո սիրտդ այն սերմի համար, որ Աստված ուզում է սերմանի քո սրտիդ մեջ։ Հալելույա, ամեն։ Որ չգնաս ստեյց հոգսեր, որ չգնաս ստե հարցակումներ կան, որ չգնաս այստեղից ինչ որ բան լինի ու այդ սերմը, որ այսօր Աստված ուզում է այդ պարարտ հողի մեջ ցանի, ինքը ինչ անի։ Թույլ չտա, որ այդ սերմը պտուղ տա։ Կաս է մարդը, որ ինչ-որ բան է սերմ է, ցանել է ինչ-որ բան։ Ես չեմ հավատում, որ ինչ-որ մեկը ինչ-որ ժամանակի մեջ ինչ-որ բան ցանած չլինի։ Մեկը իր այգում է ցանում, մեկը իր տան մեջ է ցանում։ Հալելույա։ Ու գիտեք հետևում է, որպեսզի այդ իր սերմածը ինչ անի աճի։ Որտև հենց այնպես չի, որ գիտես ցանեց ու գնաց։ Ես մի հատ, որ իմ սրտի մեջ ես ունեցամ դա, որ Տիրոջից, հալելույա, ինքը ցույց տվեց, ասեց նայի քո կնոջ գործողությանը։ Ու ես տեսամ, որ իմ կինս հատուկ սենց բաներ էր առել, հալելույա, գին էր վճարել, ասա սերմի համար պետք է գին վճարվի։ Հետո դրանց մեջ հողեր լցրել, ու գիտես քարքարոտ հող չէր լցրել, որովհետև ինքը ջոկել էր ամենալավ հողը։ Հələ ինձ էլ ստիպել էր, որպեսզի այդ հողի համար պարարտանյութ գտնեմ։ Ու գիտես այդ բաժակների մեջ ցանել էր տարբեր սերմեր։ Ու հետաքրքիր գիտեք որն էր, որ Տերը ցույց էր տալ, ասում էր նայի, թե քանի անգամ է ջրում ինքը։ Փառք Հիսուսին։ Որովհետև եթե մի շաբաթ չի ջրում, այդ հողը չորանում է։ Դու ստես։ Դու ու ամեն անգամ անցնել դառնալուց նա նայում էր հողի խոնավությանը։ Արդյոք հողը չորացել է, թե ինքը դեռ հողը ունի իր խոնավությունը։ Որպեսզի սերմին, հալելույա, ամեն, ինչ անի հնարավորություն տա ծլելու։ Որտև եթե չջրվեց, սերմը երբեք չի ծլի։ Եթե չփափկացվեց, սերմը ինքը իր պտուղը չի տա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Եվ ես տեսամ, գիտես հետաքրքիր որն էր, որ բոլոր պայմանները ստեղծված էր բոլոր սերմերի համար, եւ նույն սերմից ցանված էր նույն հողի մեջ, նույն տեղերում։ Բայց ցավոք սրտի, երբ որ ես ուշադրություն էի դարձնում, մեկը շուտ էր ծնում, այն մյուսը մի քիչ ուշ էր ծնում, կար տեղ, որ ընդհանրապես չէր ծնում։ Ես զարմացել եմ, ասում եմ, Տեր իմ Աստված, նույն հողը, նույն սերմը, նույն ջուրը, նույն մշակողը, հալելույա, բայց սերմերը բոլորը միասին դուրս չեկան, բոլորը միասին չբացացան, բոլորը այդ նույն տեսքը չունեցան, այն սերմերը կային, որ ընդհանրապես չծվեցին։ Ու գիտեք, ես ինձ հարց էի տալի, լավ, պատճառը որն է իմ Աստված, որ այս ձևի կարա անի։ Որն է պատճառը։ Ու ես հասկացա մի բան, այո, Աստված սերմանում է, կարող է դու լավ
պարարտացածն ես, բայց սերմը, որը դու պետք է ընդունես, հալելույա, իր մեջ փուչը լինի, քո համար, ծլելու ընդունակություն չունենա, որտեղ դու ճիշտ սերմ չես ընդունել քո սրտիդ մեջ, դու մտածում ես, որ այդ սերմը պետք է աճի, որ դու լավ հավատացյալ ես, հալելույա, ու քո կյանքում պետք է պտուղ ունենա, ու գալիս է ժամանակը, որ այդ սերմը սկի չէր ծնում քո կյանքում, չնայած ամեն բան արված է, որ ծլի։ Ու ես տեսա մի բան, որ գիտեք, մարդկանց կյանքում չծլած սերմեր կան։ Մարդը մտածում է, որ էսա սերմը եկել է, ծլած է, բան, բայց իր կյանքում, եթե պտուղ չկա, նշանակում է պտուղ չլինելու պատճառը սերմից է, ոչ թե պտղից։ Որտեղ այդ սերմը չի տվել պտուղ։ Ու մենք նայում ենք, ինչը կարա խանգարի այդ ամենին, որ սերմը ծլի։ Կամ որ ծնում է ու պտուղ չի տալի։ Նույն ձևի քարոզվում է, նույն ձևի ասվում է, նույն ձևի Աստված ջրում է, նույն ձևի Աստված իր խոսքը տալիս է, նույն ձևի դու գալիս ես եկեղեցի լսում ես Աստծո խոսքը։ Բայց ամեն մեկի մոտ դու տեսնում ես տարբեր կարգավիճակ հոգևոր աշխարհում։ Մեկը կա որ շատ ուրախ է, մեկը կա որ ամեն ինչ ուզում անի, որ Աստծուն հաճելի լինի։ Մեկը կա որ իր ժամանակը ընդհանրապես չի խնայում Աստծուն ծառայելու։ Մեկը կա պայմաններ է դնում, մեկը կա դժգոհում է, մյուսը գիտես հակառակվում է, մյուսը հպարտանում է, մյուսը գոռոզանում է։ Հետո երբ որ մարդկանց Աստված գալիս է հանդիմանելու ասելու, եթե ես եմ Աստված, ուր է իմ պատիվը, եթե ես եմ Աստված, ուր է իմ խոսքի ճշմարտությունը, եթե ես եմ քո Աստվածը, ուր է իմ պտուղը։ Ու դնում է կամ, եթե Եհովան է Աստված, հիշում եք Եղիան ինչ էր ասում, եթե Եհովան է Աստված, ուրեմն իրան պաշտեք։ Եթե այդ կուռքերն են, ուրեմն գնացեք կուռքերի համար։ Նրա հետևից գնացեք։ Այսօր Աստված յուրաքանչյուրիս ընտրության առաջ է դնում։ Մենք չենք կարա Աստծո խոսքը երծանենք։ Չենք կարա ծռենք, հարմարեցնենք մեզ։ Կա մի ճշմարտություն, Աստծո խոսքը ուղիղ է։ Ասա Աստծո խոսքը ուղիղ է, դիպուկ է, ու երբ որ Աստծո խոսքը գալիս է, ամեն բան փոխվում է։ Փառք Հիսուսին։ Ես ուզում եմ քեզ ուրախացնեմ։ Նորից պատտվի կողքին տասա, ես ուզում եմ, որ դու ուրախ լինես այսօր։ Ես ուզում եմ, որ դու ուրախ լինես։ Հիմա ժամանակն է, որ դու քո սրտիդ մեջից, քո նայեք, Աստծո խոսքը ասում է։ Ասա Աստծո խոսքն է ասում։ Պատտվի կողքինիդ ասա Աստծո խոսքն է ասում։ Եթե դու ինչ որ մեկին չես ներում, ու գալիս ես իմ առաջ քո խնդրվածքները բերելու, ես քեզ չեմ լսելու։ Աստված չի լսելու։ Գնա ների, գնա հաշտվի, նոր կգաս հետո իրար հետ խոսակցություն կունենան։ Ով է ուզում այսօր Աստծո հետ հաղորդակցություն ունենալ։ Այդ չներած իրավիճակում դու կարաս Աստծո հետ փոխհարաբերություն ունենաս։ Սիրելիս, հիմա իմ սիրտը շատ ուժեղ ցավում է։ Մենք խոսում ենք սիրո մասին, բայց մոռանում ենք սերը իրանից ինչ է ներկայացնում։ Ես ձեզ լուրջ եմ ասում, մենք խոսում ենք սիրո մասին, բայց մոռանում ենք սիրո գործողությունը եւ սերը ինչ է պահանջում մեզանից։ Ասա, սերը իրենը չի փնտրում, չի նախանձում, չի պարտանում, չի գոռոզանում, ուրիշի վատը չի ուզում։ Ասա, ես քո լավն եմ ուզում։ Պատտվի կողքին ասա, քո լավն եմ ուզում։ Փառք Հիսուսին։ Ասա, փառք Հիսուսին։ Դու գիտես, որ
Դու քաղելու ես ամեն բան քո շուրթերից դուրս եկած ամեն մի խոսքով։ Հիմա արեք կարդանք։ Հալելույա։ Դու այստեղ ես։ Կամ որ այստեղ է։ Ասա Տեր, ես ապաշխարում եմ քո առաջ։ Իմ բոլոր սխալների համար։ Բարձրացա ձեռքերդ, ասա ես ապաշխարում եմ իմ բոլոր սխալների համար։ Ների ինձի։ Հալելույա։ Ես 2 օր առաջ աղոթում էի ու մի հետաքրքիր բան էր, որ իմ մեջ բորբոքվել էր, Տիրոջ հոգու կրակն էր եկել ու ես հասկացա մի բան։ Տերն ասում էր, հանկարծ չմոռանաս քո առաջի սերը, հանկարծ թույլ չտաս, որ քո առաջի սերը սառչի, հանկարծ թույլ չտաս, որ սատանան ազդեցություն ունենա քո սիրո վրա։ Ո՞վ է ուզում ասո գործի համար պիտանի լինի։ Ասա այսօր օրն է։ Հալելույա։ Մենք չենք կարող գանք Աստծո մոտ, ինքներս մեզ խաբած գնանք ստեից։ Որ այսօր շատ մարդիկ խաբված են։ Գիտես, ոչ թե Աստծո խոսքն է իրանց խաբում, այլ իրանք իրենց են խաբում։ Ստես դու։ Ասա, եթե ես քեզ տեսնում եմ ու չեմ սիրում, պտտվի կողքին տասը, ասա Աստծո խոսքը ասում է։ Եթե ես քեզ տեսնում եմ ու չեմ սիրում, բա ինձ ոչ ես տեսնում, ոնց կսիրես։ Այ կեղծավոր։ Ասա ես կեղծավորություն չեմ ունենում։ Ես չեմ ունել կեղծավոր մարդ։ Հալելույա։ Առակաց 12-ի 14-ը։ Մարդս իր բերանի պտուղներից կկշտանա բարիքներով։ Ասա իմ խոսքերից շատ բան է կախված այսօր։ Ո՞վ է ուզում բարիք ընդունի այսօր։ Լուրջ, դու ուզում ես, որ բարիք ընդունես ու օրհնված լինես։ Հալելույա։ Իր բերանի պտուղներից կկշտանա բարիքներով եւ մարդու ձեռքի արարքը հետ կդառնա իրան։ Ինչ որ դու անես, նույնը հետա դառնալու քեզ, թե լավ թե վատը։ Ինչ որ ուզում ես մարդիկ անեն քեզ, նույնը դու իրանց արա։ Եվ այսօր օրն է, ասում մարդս իր բերանի պտուղներից կկշտանա, ես ուզում եմ կշտանամ Աստծո խոսքով, Աստծո պտուղներով, Սուրբ Հոգու պտուղներից, ես ուզում եմ բարի խոսքերով, հալելույա, լցված լինեմ, որ կարողանամ Աստծո օրհնությունը իմ շուրթերից, երբ որ կհռչակվեն, մարդու կյանքում բերեմ փոփոխություն ի բարին, հալելույա։ Այլ ոչ թե ի հակառակություն, ի թշնամություն։ Դուք գիտեք, որ այսօր իրար թշնամացած մարդիկ կան։ Մենք չենք կարող աշխարհին նմանվենք եւ մեր մեջ թշնամություն առաջացնենք։ Աշխարհն է իր դեմ թշնամացած։ Աստծո ժողովուրդը իրավունք չունի իրար հետ թշնամանալու, իրար հակառակվելու, իրար համար չաղոթելու։ Ու ցավալի ասում ես, ու Տերը խոսած սրտիս հետ։ Իրանց պտուղներից իրանց ճանաչեք։ Եթե դու քո եղբորը տեսնում ես ու բարև չես տալիս, ուրա քո պտուղը։ Եթե դու քո քրոջ կամ եղբոր հետևից բամբասում ես ու խոսում ես, ուրա քո պտուղը։ Միթե դու չես լսել ճշմարտությունը։ Միթե դու չգիտես այդ ճշմարտությունը ու չես անում։ Ու քո շուրթերից վերջում քո պտուղները հետ են դառնալու քեզ, քո գործերը քեզ ա վերադառնալու։ Քո առաջարությունը քո եղբոր ու քրոջ նկատմամբ քեզ ա վերադառնալու։ Զգուշ եղի սիրելիս։ Եսայա 57-ի 19, հալելույա, փառք Հիսուսին։ Շրթունքների պտուղն ստեղծելով խաղաղություն, ասա իմ շրթունքների պտուղը պետք է լինի խաղաղությամբ։ Նորից ասա, Աստված ջան,
Հիսուս ջան, իմ շրթունքների պտուղը դարձա խաղաղություն։ Խաղաղություն լինի հեռուներին եւ մոտերին, ասում է Տերը, եւ ես պիտի բժշկեմ նրան։ Ասա Աստծո խոսքը այսօր ինձ բժշկելու է։ Ես ասում եմ, չես ուզում եմ ուրախացնեմ քեզ։ Ասա Տիրոջ խոսքը այսօր ինձ ով ասում բժշկվի լուրջ։ Եվ ես պիտի բժշկեմ նրան։ Խաղաղություն լինի հեռուներին եւ մոտերին, ասում է Տերը, հալելույա։ Պատտվի կողքին տասա խաղաղություն քեզ։ Հիմա ես ուզում եմ հարց տամ։ Դու անհանգստացած ես։ Կաս թե մարդը որ անհանգստացած է։ Ես իմ հոգու մեջ զգում եմ, որ ինչ որ մեկի մեջ ուժեղ սենց մի հոգի չէ, մի քանի հոգի կան։ Անհանգստացած ես։ Փոթորկված է սիրտը։ Ես քեզ բարի նույն ունեմ ասել։ Հալելույա։ Որտե՞ս կառուցե քո տունը։ Կաս թե մարդը որ իր տունը հողի վրա է կառուցել։ Կաս թե նես մարդ ես հարց եմ տալի, որ իր տունը հողի վրա է կառուցել։ Ով ուզում որ իսկականից ինքը հաստատված լինի ժայռի վրա։ Ասա ես ժայռի վրա եմ։ Հիմա այդ փոթորիկները եկել են։ Հալելույա։ Ամեն։ Եթե քո տունը ժայռի վրա չի, 100%-ով դու վնասվել ես։ Ստես դու։ Անես չի որ Հիսուս ասեց չի գալու, ասեց փոթորիկները կգան կխփեն։ Քամիները կխփեն։ Իմաստը մարդիկ կան որ փոթորիկն է խփել, բայց որտե՞ղ է քո տունը։ Ասա հոգին ամեն բան քննում է։ Նորից ասա հոգին ամեն բան քննում է։ Ու ոչ մեկից չի քննվում։ Այսօր քորն է փոխվելու։ Փառք Հիսուսին։ Եվ կբժշկեմ նրան։ Մենք շատ տարիներով աղոթել ենք Տեր, հալելույա, մենք ուզում ենք Տեր, տեսնենք քո փառքը, մենք ուզում ենք տեսնենք քո սրբությունը, պայքարել ենք ամեն ինչի համար, ամեն մեկի կյանքի համար մենք կյանք ենք դրել։ Այստեղ գտնվող յուրաքանչյուրը համար Աստված գիտես կյանք է դրել, իր որդի Հիսուս Քրիստոսին է տվել։ Խաչել է քո համար։ Որ չկաս դու անտարբեր, փոթորկված նստես, գիտես ու նույն ձևի գնաս, նա պտուղ է ուզում քեզանից։ Պտուղ։ Եբրացիների 13:15 Հալելույա։ Շրթունքների պտուղն ստեղծելով, ասա Աստված ջան, իմ շրթունքների պտուղը դու ստեղծի։ Խաղաղություն լինի հեռուն են դեա, հիմա Եբրացիների Հալելույա 13:15 Եբրացիների, Եսայիա չէ։ Եբրացիների 13:15 Հալելույա։ Ուստի նրա ձեռով են ամեն ժամանակ, ասացը ձեռքով, ասում օրհնության պատարակ մատուցանենք, այսինքն նրա անունը դավանող շրթունքների պտուղ, հալելույա։ Ասա իմ շրթունքները, ասո խոսքը դավանող, նրան օրհնաբանող շրթունքներ պետք է լինեն։ Դավանող շրթունքների պտուղ։ Ասա դանա, ասո խոսքը դավանող մարդուն, Աստված անպտուղ չի թողնի։ Փառք Հիսուսին։ Գիտես որ նա այդ պտուղը, երբ որ դու ուրախությամբ սերմանում ես եւ ուրախությամբ հնձում ես։ Երբ որ դու խաղաղությամբ սերմանում ես եւ խաղաղությամբ հնձում ես։ Երբ որ դու սիրով սերվում ես եւ սիրով հնձում ես։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Դրա համար պտուղներից
ճանաչվելու է յուրաքանչյուրը։ Պտտվի կողքին տասա քո պտուղներից քեզ ճանաչելու են։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հետո չասես, վայ, գիտես ինձ վիրավորեցին, ինձ չընդունեցին, ինձ չթողեցին։ Գիտեք, ես մի հատ վկայություն ունեմ։ Ինձ ի սկզբանե չեն թողել։ Ինձ ի սկզբանե երևի չեն սիրել։ Բայց կար մեկը, ասա կա մեկը, ով որ միշտ սիրել է, ով որ միշտ հոգատար է, ով որ միշտ բարձրացրել է, ով որ միշտ օգնական ա եղել։ Եվ դա այդ մեկը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Եսայիա 3:10։ Հալելույա։ Ասում է, ասեցեք արդարին, որ նրա բանը լավ է։ Կաս է արդար մարդ։ Ով է իրան համարում արդար։ Արդարացված։ Հիմա տեսեք խոսքը ինչում է։ Ասեցեք արդարին, ասա Աստված ասում։ Հիմա Աստված ինձ ասում է, որ ես ասեմ արդարներին, որ նրա բանը լավ է։ Հալելույա։ Ով ասում, որ իր բանը լավ լինի։ Ամեն գործերը լավ լինեն։ Ամեն ինչ որ անի հաջողվի իրան։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ամեն։ Ասեցեք արդարին, որ նրա բանը լավ է, որտև իրենց գործերի, ասա արդարը իր գործերի, պտուղն են ուտելու։ Որն է պտուղը։ Ասա Սուրբ Հոգու պտուղներով ալցվելու։ Բարության պտուղներն է ուտելու։ Խաղաղության պտուղները, սիրո պտուղները, քաղցր պտուղները, հալելույա, քաղցրահամ ջրերը, փառք Հիսուսին, ամեն դառը բան Աստված հեռացնելու է եւ արդարին տալու է իր քաղցր պտուղները, հալելույա։ Դրա համար այսօր արդարներ գործեցեք արդարության համար, հալելույա։ Գործեցեք մեր Աստծո արդար Աստծո համար, հալելույա, որ այդ պտուղներից էլ ուտեք, փառք Տիրոջը, ասա փառք Հիսուսին։ Մատթեոս 13, հալելույա, փառք Հիսուսին։ Ստեղ խոսում է 17-րդ խոսքից, որտեղ ճշմարիտ ասում եմ ձեզ, որ շատ մարգարեներ եւ արդարներ ցանկացան տեսնել ինչ որ տեսնում եք եւ չտեսան, եւ լսել ինչ որ լսում եք եւ չլսեցին։ Ասա Տերը ինձ շնորհք արել, որ ես լսեմ ու տեսնեմ։ Դուք հիմա լսեցիք Սև ցանողի առակը։ Փառք Հիսուսին։ Կարդացել եք Սև ցանողի առակը։ Կաստ է մարդը որ չի լսել այդ առակի մասին։ Ես չեմ հավատում որ չկա, բոլորս էլ լսել ենք Սևնացանի առակը, հալելույա, որտեղ շատերը ուզեցին լսել, չլսեցին, շատերը ուզեցին տեսնել, չտեսան, հիմա Աստված պատրաստել է մեր համար, որ մենք եւ լսենք, տեսնենք, հալելույա, եւ ինչ անենք, գործենք, փառք Հիսուսին, եւ զգուշանանք այն ամենից, ինչ որ մեզ կարա հետ պայի Աստծո խոսքի ճշմարտությունից եւ այդ պտղից, որի համար Աստված խոսացել է արդարներին տալու համար, իրանց գործերի պտուղները։ Հաջորդը 18-ը, հալելույա։ Հիմա դուք լսեք, թե ինչ է նշանակում Սևնացանի առակը։ Պտտվի կողքին տասա, հիմա դու պետք է լսես։ Լսեք Սևնացանի առակը։ Հաջորդը։ Նրանք, ովքեր արքայության խոսքը լսում են, բայց չեն հասկանում, պտտվի կողքինից ասա Աստված քեզ այսօր հասկացողություն է տալիս։ Կարաս ձեռը դնես կողքինիդ վրա։ Ասա հասկացողություն, որ այսօրվա խոսքը դու հասկանաս։ Եթե մարդը չկա կողքդ, գնա ու ձեռը դիր մեկի վրա։
Հալելույա, ամեն, ասա հասկացողություն։ Բայց չեն հասկանում, սիրելիս, եթե դու այսօր արքայության խոսքը լսում ես ու չես հասկանում, սատանան պատրաստ է գողանալու այն ամենը, ինչ որ քո համար Աստված օր ու գիշեր մտածել է որ անի։ Ասա Աստված իմ համար գործ արի այսօր։ Ուզում է, որ այդ սերմը, որ ինքը ցանում է, պտուղ բերի քո կյանքում, որ դու անպտուղ չլինես։ Իսկ դա ասում է, բայց չեն հասկանում, չարը գալիս է եւ հափշտակում է նրանց սրտի մեջ ցանվածը։ Այսօր Աստված բոլորի սրտի մեջ ցանում է, բայց եթե դու չես հասկանում ճշմարտությունը, գալու է գողանա։ Եթե դու չես հասկանում, որ քո եղբորը տեսնում ես, պետք է սիրես։ Եթե դու չես հասկանում, որ պետք է ներես։ Եթե դու չես հասկանում, որ պետք է ինչ-որ բաներ լավ բարին անես, ինչ անելու։ Ո՞վ է գալու։ Ասա Տեր ինձ հասկացողություն տու։ Որ այսօրվա քո խոսքը, հալելույա, պտուղ բերի իմ կյանքում։ Չարը գալիս է, հափշտակում է նրանց սրտի մեջ ցանվածը, սա ճանապարհի մոտ ցանվածն է։ Հաջորդը։ Սիրելիս, հասկացի։ Մի հատ հարց եմ ուզում տամ։ Հալելույա, բայց քո մեջ ասա։ Եթե մարդը հակառակության մեջ է, իր եղբոր նկատմամբ, դա Աստծո պտուղն է։ Եթե մարդը գոռոզացած է իր եղբոր կամ քրոջ վրա, դա Աստծուց է։ Եթե մարդը իրան ավելին է դասում իր քրոջից կամ եղբայրից, դա Աստծուց է։ Դա Աստծո ճշմարտությունն է։ Քարքարոտ վարում ցանվածը նա է, ով խոսքը լսելով ամբողջ ուրախությամբ ընդունում է այն, հալելույա, հալելույա, այսօր հովիվը լավ խոսք ասեց, ես ընդունեցի Փառք Հիսուսին, հաջորդը, բայց քանի որ արմատ չունի, ասա ես այսօր խորացնելու եմ իմ արմատները, դեպի քո ջրերը Տեր, ասա դեպի Տիրոջ ջրերը, այդ իսկ պատճառով երկար չի դիմանում, ասա ով որ միջև վերջ համբերի, պտտվի կողքինիդ, ասա միջև վերջ, որ ապրես։ Ասում է, ինչ որ անում եք, Տիրոջ անունով արեք։ Այստեղ մարդկանց արեցիք այնտեղ ինձ։ Ձեզ ընդունեցին, ինձ ընդունեցին։ Հալելույա, ամեն։ Դրա համար այսօր կարող է հայրը քեզ գիտես սիրուն մշակի, սիրունացնի քեզ, բայց սիրունացնելու համար գեշ տեղերը պետք է ինչ անի, ասա Աստված ջան բոլոր գեշ տեղերը կտրի անի ինձանից և սիրունացրա ինձ։ Եվ երբ նեղություն կամ հալածանք է լինում այդ խոսքի համար, նա անմիջապես գայթակղում է։ Վայ, նեղվել եմ, վայ, հալելույա։ Ումից ես նեղվել։ Ումից։ Ով է քեզ նեղացրել։ Ով կարա ինձ նեղացնի։ Ես քեզ ասում եմ, ոչ մեկ ինձ չի կարա նեղացնի։ Եթե ես չուզեմ։ Բայց եթե ես ուզեմ նեղանամ, լրիվիցդ կնեղանամ այսօր։ Ուստես նեղացած կգնամ։ Ունքերս գիտած։ Այս մեկը ծուր նստեց, այս մեկը ծուր նայեց, այս մեկը ձեռը չբարձրացրեց, այս մեկը ստենց արեց, այն մեկը նենց արեց, ու նեղացած, սիրուն կիշտեմ կգնամ, որտեղ ես նենց եմ ուզում։ Բայց ես միշտ ասում եմ, Տեր, թող չլինի նենց, ոնց որ ես եմ ուզում։ Այլ թող լինի քո կամքը։ Որտև Աստծո կամքը, ասա Աստծո կամքը, բարին է, նորից ասա բարի, հաճելի,
կանտարան։ Դու ուզում ես հաճելի լինես քո եղբոր կրոջ համար։ Ո՞վ ասում հաճելի լինի։ Ես եմ ուզում։ Նա անմիջապես գայթակղում հաջորդ խոսքը։ Փշերի մեջ ցանածը նա է, ով խոսքը լսում է, բայց աշխարհի հոգսերը։ Այս աշխարհի հոգսերը։ Ինչքան հոգսեր կան։ Գիտես ինչ անում սատանան։ Լիքը հոգսեր աբերում։ Աշկերդ բացում է այս աշխարհի գայթակղությունների, հաճույքների, այս աշխարհի հարստության վրա։ Հիշում եք Հիսուսին հանեց տարավ բարձր տեղ ասեց. «Սաղ այս աշխարհի հարստությունները քեզ կտամ, սաղ այս թագավորությունները քեզ կտամ»։ Հալելույա։ Աշկերը բացել է ցույցեր տալի, այսօր շատ քրիստոնյաների աշկերը բացում ասա քեզ կտամ, էսը կտամ, այնի կտամ, այս հարստությունը կտամ, այս լավ բանը կտամ, ոսկին կտամ, արծաթը կտամ, այս կտամ, ու մարդը աշկերը բացում է։ Հիսուս ասեց. «Քո Տեր Աստծուն եւ միայն նրան պետք է պաշտեմ»։ Ուստի ասում է, հարստության գայթակղությունը խեղդում են այս խոսքը եւ անպտուղ է լինում։ Ասա, ես հարուստ եմ, ձեռներդ բարձրացրու, ասա, ես հարուստ եմ։ Հիմա մի հատ վկայություն, որտեղ մեր վկայություններով Աստված ջախջախում է սատանայի գլուխը։ Ստես դու մի հատ հարուստ թաղում էի գնացել, շատ հարուստ մարդու թաղում էր, որ մենակ դագաղը արժեր $25,000, են վաղ, $25,000, որ հաշվարկես, հիմա կարայր երև, չգիտեմ քանի հատ հողամաս առներ այդ վաղ, ու լավ մեքենաներ էին այդ վաղ, ամենաթանկանոց մեքենաները, ամենաթանկանոց կոստյումներ հագած մարդիկ էին այդ թաղմանը եկել, ու իրանց մեջ ես սովորական կանգնած էի, այդ թաղման տեղ, գերեզմանոցում, ու գիտես, երբ որ այդ ձևի միջավայրի մեջ ես, քո մեջ ինչ-որ բան սկսում է խոսալ, չէ, դու քեզ կարող է նվաստացած զգաս, ինչ-որ անտեսված, հա, ու գիտեք, Սուրբ Հոգին խոսած, հալելույա, ով ասում, որ Սուրբ Հոգին այսօր իր այդ խոսա, հաստատ խոսա, ու գիտեք ինչ ասեց ինձ, ասեց դու գիտես, որ այսքան մարդկանց մեջ ամենահարուստը դու ես, գիտեք, երբ որ նայում ես մարդկային մտածելակերպով, դա աբսուրդ է, հա, բայց երբ որ նայում ես Աստծո ճշմարտությամբ, դա ճշմարտությունն է, ասե ես ամենահարուստն եմ, ու գիտեք, որ Սուրբ Հոգին որ ասեց, ես ասեց, չէ, ախր ոչ այդ մեքենաներից ունեմ, ոչ այդ ձևի կոստյում ունեմ, ոչ այդքան փող ունեմ, ոչ այդքան հնարավորություն ունեմ, որոնց է իրանք, ու գիտեք, Սուրբ Հոգին ինչ ասեց, դու կյանք ունես, պատտվի կողքինիդ ասա, դու կյանք ունես, որտեղ քո հարստությունը երկնքում է պահված, հալելույա, ամեն, գիտեք, մեկը լավ գործ ունեցավ, լավ փող ունեցավ, ամեն ինչ դիզեց, ասեց հեսա կքանդեմ, կմեծացնեմ, հալելույա, ու կվայելեմ, ու գիտեք Աստված ինչ ասեց, հենց ես գիշեր, հոգիդ հետ կպահանջեմ և ումն է մնալու, գիտես այսօր շատ մարդիկ ասում են, ինչ որ իմն է քոնն է, դու հավատում ես, որ ինչ որ քոնն է, Հիսուսինն է, ով է ընդունում ճշմարտությունը, ասում է, ինչ որ ձերն է, իմն է, ինչ որ իմն է, ձերն է, ամեն, լուրջ դու այդ ճշմարտությունը քո մեջ ունես, ու պատկերացրեք այսօր Աստված գալիս է, ու ասում է, հալելույա, քեզ, մի հատ այնպես բան չեմ ուզում ասեմ ինչ որ բան, հա, ես էսի ինձ պետք է, այս ժամանակի մեջ պետք է այս, քո թանկ բանը, դու կտաս,
Գալիս ասում է քո մեքենան մի շաբաթով ինձ պետքա ծառայի։ Ստե կան չէ լավ մեքենա ունեցողներ, կան։ Հալելույա։ Ես իմ մեքենան ուրիշի չեմ տա։ Տարա այդպես լինի։ Մի ժամ առաջ ասում էր, ինչ որ իմնա, քոննա տես, ինչ որ քոննա իմնա։ Մեքենա դու։ Պետքա ծառայի ինձ մի շաբաթ։ Նա մի օր։ Առավոտից իրիկուն։ Ես իմ ղեկը ուրիշի չեմ տա։ Ես իմ մեքենան ուրիշի չեմ վստահի։ Հիսուսն ասում է, մարդու չես վստահում, ինձ ես վստահում, ինձ ես տալի, ինձ ա պետք, հալելույա։ Գտաս, դաս թե մարդու որ կտա։ Այ որ ունենայիր, այդ վաղ ձեր կբարձրացնեիր։ Այ ես կտամ։ Ես իմ մեքենան կտամ։ Կասեմ Տեր իմ Աստված, քո համար պետքա գնա, հասնի Զովք, քո համար պետքա գնա հասնի Լեննական, քո համար պետքա գնա հասնի, ինչքան Հայաստանում չկա մի տեղ, որտեղ իմ մեքենան հասած չլինի, Տիրոջ համար։ Հալելույա, փառք Հիսուսին, պտտվի է կողքին տասը Աստված քեզ լավ մեքենա ուզում տա։ Որ հետո չասես, որ ունենաս, Տեր ասինցի պետք ասես ամեն, հալելույա։ Ոչ թե ասես, որ ունենամ կտամ։ Ասա ես ավելին ունեմ։ Փառք Հիսուսին։ Խեղդում են այդ խոսքը եւ անպտուղ է լինում։ Սիրելիս, դու ուզում ես լուրջ, այսօր ասո խոսքը քո կյանքում պտուղ բերի, ով ա ուզում։ Գիտես, ես շատ ժամանակ զարմանում եմ, լուրջ եմ ասում, զարմանում եմ, հետո ինձ զարմացածի վրա եմ զարմանում, ասում եմ, Տեր Աստված, 30 քանի տարի ես քեզ ծառայում եմ, ես չտեսամ մի օր, որ դու ինձ թողածն ես, մի օր չտեսամ, Տեր իմ Աստված, որ մեկի նկատմամբ թշնամանամ, մի օր չտեսամ իմ կյանքի մեջ, որ ինչ-որ մեկինց վերևից նայեմ, մի օր Տեր իմ Աստված չտեսամ իմ կյանքում, որ ես չարությամբ լծվեմ։ Ես սիրով եղել եմ լծված, սերդ էլ պահում եմ ու կպահեմ, հալելույա։ Բայց տեսնում եմ, գիտեք, տարօրինակ բան է կատարում այսօր։ Ասա վերջի ժամանակներն են։ Որ մարդիկ վերջի ժամանակներում եկած հարձակումների տակ են ընկնում ու մնում են այդ հարձակման տակ։ Ստեիք դուք, մտնում են այդ հարցակման տակ, ընգնում են, ու գիտես ինչա, վայ ինձ ինչ կարևոր է, որ իմ համար աղոթ են։ Ես առանց ձեր աղոթքի կարիքը չունեմ, պտտվի կողքին տասը ես քո կարիքը ունեմ աղոթքի։ Եթե առաքյալները տես մտածեին, Պողոս առաքյալը չէր գրի եկեղեցիներին, խնդրում եմ, ինձ համար աղոթեք, որ Աստծո խոսքի դուռը բաց լինի միշտ։ Այդ դու եղար, որ քեզ էլ պետք չի, որ քո համար աղոթեն։ Հաստորեն քեզ պետք չի։ Ոչ Աստծո խոսքն է քո համար պետք։ Ոչ քո եղբոր աղոթքն է պետք, ոչ այդ քրոջդ աղոթքն է, դու արդեն լավ ես քեզ զգում։ Բայց մոռանում ես, որ ժամանակին, հալելույա, վազելով գալիս էիր ու խնդրում էիր, ասում էր, խնդրում եմ աղոթի, ու Աստված հրաշք էր անում ու դու վկայում էիր, այո, այս աղոթքը տվեց ինձ հնարավորություն, իմաստություն։ Գալիս է ժամանակ ու մոռացում է, всё վերջացա, ու դուք մտածում եք մոռանալուց բանա փոխվելու, այո, բանը փոխվելու, եթե դու մոռանաս։ Մյուսը ասում է գալիս է խեղդ
խեղդում այդ խոսքը։ Գիտեք, ես զարմանում եմ։ Հիմա բռնեմ արևիկի կոկորդը, չէ, խեղդելը գիտեք որն է։ Դուք հասկանում եք խեղդել։ Ստե ասում է ինչ անում։ Արև ջան, հենց եմ չեմ խեղդելու, գիտես։ Ինչ ասում։ Այդ խոսքին խեղդում է։ Եղել է ժամանակ որ մարդ խեղդվում է։ Գիտեք այդ խեղդողով, որ ասես վայ արդեն խեղդվում եմ, վայ արդեն ես խեղդում եմ, վայ արդեն էլ տեղ չկա, խեղդվում եմ այս կյանքից, այս հարցակումներից, այս անարդարությունից խեղդվում եմ։ Գիտեք ով է խեղդում։ Ինչ ասում։ 22-ը։ Հալելույա։ Բայց աշխարհի հոգսերը, ասա հոգսերը, հարստությունը, այդ բաների հետևից գնալը խեղդվելու են։ Չկա ձեր բան սիրելիներս, որ դու Աստծո խոսքը լսես, ու այդ Աստծո խոսքը քո կյանքում պտուղ բերի, եթե դու այս ամեն ինչի մեջ ես, եթե դու գնում ես հոգսերի տակ ես գնում, հարստության գաղտակության հետևից ես գնում, ու ասում է ինչ անում, խեղդում են։ Դու գիտես աշխարհում ինչքան բան կա, որ ուզում է խեղդի Աստծո խոսքը։ Ո՞վ է տեսել խեղդվող մարդ։ Տեսել եք մարդիկ, որոնք խեղդվում են։ Սա գալիս է որ խեղդի։ Մի թույլ տվեք, սիրելիներս, Աստված կենդանի է։ Աստված կենդանի է։ Մեր Տերը կենդանի է։ Նա ուզում է, որ դու պտուղ բերես այսօր քո կյանքում։ Եվ պտուղը լցված լինի քո կյանքի մեջ, որտեղ դա է Աստծո կամքը, որ դու պտղաբեր դառնաս։ Ասում է քո որովայնի պտուղը։ Ո՞վ է ուզում, որ իր երեխեք խորտված լինեն։ Դա սկսում է քո երեխուց։ Քո որովայնի պտուղը, քո կովերի ծնունդը, քո ոչխարների հոտերը, քո ձեռնարկած գործերը, սաղ պտուղ կբերեն։ Հա, ես կորտեմ քո ձեռքի աշխատանքը։ Ասա ես այսօր պտղաբեր եմ դառնալու։ Պտտվի կողքին տասա դու պտղաբեր պետք է լինես։ Ոչ մի բան չպետք է խեղդի։ Մի թույլ տուր որ խեղդի խոսքը։ Հաջորդը։ Բայց լավ հողում ցանվածը նա է, ով խոսքը լսում ու հասկանում է։ Ասա այսօր ես հասկացողություն եմ ձեռք բերել։ Ասա հասկանում եմ։ Նորից ասա հասկանում եմ։ Դու էլ ասա հասկանում եմ։ Բոլորդ ասեք հասկանում եմ։ Այսօրվա խոսքը։ Փառք Հիսուսի։ Ես անհասկ չեմ, ես հասկանում եմ։ Աստված ինձ իմաստություն ա տվել։ Աստված իր հոգով է ինձ օծել, որ հասկանամ, հալելույա։ Ասում է, ու հասկանում է հետևաբար պտուղ է տալիս։ Ասա հասկացող մարդը այսօր պտուղ է տալու։ Ո՞րն է պտուղը։ Ո՞վ արժան պտուղ տա։ Հալելույա։ Ես հոգևոր մարդ եմ։ Ասա կողքինի, դու հոգևոր ես։ Հարց դու։ Դու հասկանում ես։ Տեր Աստված, ես հասկանում եմ, որ պետք է սիրեմ իմ եղբորս ու քրոջս։ Պտտվի կողքին տասա ես հասկանում եմ եւ այսօր պտուղ ա տալու իմ հասկացողությունը։ Հալելույա։ Ասма որը 100, որը 60, որն էլ 30։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ամեն։ Արեք գնանք Գաղատացիների 5-րդ գլուխ։ Հալելույա։ Մի հատ էլ վկայություն ասեմ, շատ կարևոր է այդ վկայությունները։ Գիտեք, Աստվածաշնչյան դպրոցում էի սովորում, այնքան հրաշալի ժամանակ էր, ես հորդորում եմ քեզ, հեսա որ շուտով մենք ունենալու ենք դպրոցներ, հալելույա, տարբեր դպրոցներ լինելու, հորդորում եմ, որ դու էլ հիմիկվանից, այսօրվանից որոշում կայացնես, որ այդ դպրոցում սովորես,
Հալելույա, իմ այն ամենաերջանիկ ժամանակն էր, երբ որ ասում էինք, եթե ինչ-որ բան առջևում կա, ասա հալելույա ու անցի առաջ, Փառք Հիսուսին։ Ու գիտեք, մարգարեություն է եղած։ 10 կետանի մարգարեություն, որը միջև այսօր կատարվում է։ Ու առաջին մարգարեական խոսքը մի բան էր, որ ասեց. շատերը դուրս կգան քո դեմ։ Ասեք, Տեր Աստված, հալելույա, ես ինչ եմ արել, բոլորին սիրում եմ, Աստվածաշան դպրոց գնալու համար մարդ ենք գտե, որ իր մեքենայով սա հավաքվենք գնանք, գործի տեղը Տեր իմ Աստված, ամեն ինչ արել եմ, որպեսզի սովորեմ, ով պետք է իմ դումը, լավ հավատարիմ ձևով եմ, ծառայում եմ իմ հովին, ով պետք է իմ դեմ դուրս գա։ Ու գիտեք 10 կետանոց, բայց մի տեղ, որ կար, մի կետի մեջ ասում էր, դու դեռ չես հասկանում, բայց կգա ժամանակ, որ դու կհասկանաս, որ չարին չարով չես պատասխանի, այլ բարիով կհաղթես չարին։ Ասա այսօր, ինձ հասկացողություն դու Տեր։ Տեսեք, մի կետն էր, որ ասես, դու դեռ չես հասկանում, ընդել ասում է, չես հասկանում։ Ամեն, ու սատանան գալիս սատանումը։ Ու շատ բաների միջով անցանք, բայց Աստծո խոսքը, հալելույա, երբեք չկարողացավ խեղդի ինձ։ Աստծո խոսքը չկարողացավ կանգնեցնի ինձ, որովհետև ես փափագ ունեի, ես սիրում էի Հիսուսին, ես նրան խոսք էի տվել, ես նրա հետ ուխտ ունեի։ Տեր, հանիր ինձ դժոխքից, ես քո հետևից կգնամ իմ ամբողջ կյանքում, հալելույա։ Ով ունի որոշում Աստծո հետ գնալու։ Չդրժես քո ուխտը, հալելույա։ Այո, դու հիմա չես հասկանում, բայց ժամանակ կգա, կհասկանաս։ Ու այսօր շատերը, սիրելիներս, չեն հասկանում։ Լուրջ եմ ասում։ Ոնց որ Հիսուսն էր ասում, Տեր, չեն իմանում ինչ են անում, չեն հասկանում ինչ են անում։ Ների իրանց։ Ու ես այսօր ասում եմ, այո, այսօր շատ ծառայողներ կան, շատ քրիստոնյաներ կան, որոնք չեն հասկանում, բայց ասում եմ, Հայր, ների իրանց։ Ինչ եք մտածում, Աստված կների, թե չի ների։ Կարա ների Աստված։ Կարևորը մենք ներենք, որտեղ խոսք ասում ում ներեք, ներված կլինեն։ Հավատում ես, որ դու ում որ ներես, ներված կլինի։ Ու ես այսօր հենց այստեղից ասում եմ, Տեր, ների, որտեղ ես ներել եմ։ Փառք Հիսուսին։ 30, 60 եւ 100 պատիկ, փառք Տիրոջը, ասա փառք Տիրոջը։ Ով ուզում երկար ապրի։ Միջև խորը ծերություն, ով ուզում ապրի։ Ոնց որ մի 10% ուզի, դու չես ուզում միջև խոր ծերություն ապրես։ Բարձրացա ձեռքերը։ Անես տպավորությունն որ դու լուրջ չես հասկանում այսօր ինչա կատարվում։ Բարձրացինք, խոսացինք, ասացինք, այսօր դու պետք է հասկանաս, հալելույա։ Աստծո խոսքը, ասա Աստծո խոսքը։ Հիմա արեք բացենք Սաղմոս 92։ Հալելույա։ Փառք Հիսուսին, 14-րդ խոսքը։ 92-ի 14-ը։ Փառք մեր Աստծուն, հալելույա։ Ես ուզում եմ Տեր իմ Աստված, երկար տարիների կյանք ունենան բոլորը, առողջ, ասա առողջ։ Ծերության մեջ էլ պտուղ կբերեն, պարարտ և դալար կլինեն, հալելույա։ Ասա պարարտ և դալար։ Դալարի, ասա դալարի։ Գիտես, շատ կարևոր է, որ մենք պտղաբեր դառնանք այսօրվանից, որ այդ պտղաբերությունը անընդհատ մեր կյանքում, հալելույա, ամեն սերմանվի պտուղ տա, սերմանվի պտուղ տա, սերմանվի պտուղ տա, հալելույա, միջև խորը ծերություն, երբ որ դու Աստծո ճանապարհի մեջ ես եւ նրա խոսքի մեջ ես եւ նրա արդարության մեջ ես, նրա ճանապարհների մեջ ես, դու կլինես դալար եւ պարարտ։ Ջայր։ Հալելույա, երիտասարդ։ Փառք Հիսուսին։
Իմ արա մարգարություն եղավ, ասես դու մնացել ես 33 տարեկանում։ Ես մարգարություններ ընդունում եմ։ Ու ես իմ մեջ հավատք եկավ, հալելույա, ես 33 տարեկան եմ, հալելույա։ Մնացել եմ այդ տարիքի մեջ։ Ամենալավ տարիքն է, Փառք Հիսուսին, ամեն, ես չեմ ծերանալու։ Ես միշտ դալար եմ մնալու ու պարարտ։ Փառք Հիսուսին։ Կարող ինձ տեսնես մինչև 90, Աստված տա բոլորս ապրենք, կարող տեսնես 90 տարեկանում բեմի վրա կանգնած քարոզելուց։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Որովհետև ոչ մի բան չի կարող խեղդի Աստծո խոսքին, որ այսօր Աստված իմ սրտի մեջ սերմանել է։ Եվ դա պտուղ է բերում։ Ուզես թե չուզես, եթե դու պատրաստ ես սերմը ընդունելու, հալելույա, ամեն, ինքը պտուղ է բերելու։ Բայց կարա եւ չբերի, կարա եւ խեղդվի, կարա ծնի ու չաճի, որտեղ իր մեջ դեռ բաներ կան, որոնք խանգարում են։ Հիմա սիրելիներս, ես ուզում եմ մի ինստանց բան անենք իրար հետ։ Հենց հիմա դու մտածի մի հատ լավ բան, որ ինչ-որ մեկին ասես, Աստծո խոսքով։ Ամեն, ասա Աստծո խոսքը երկսալի սուր է, ու հավատքով մաքրված սրբված խոսքի հռչակումը իմ շուրթերից այսօր պտուղ է բերելու իմ դիմացինին։ Հիմա մտածի այդ խոսքը։ Հալելույա, ամեն։ Ես պտղաբեր եմ լինելու։ Երեմիա 27, Երեմիա 17, ես էլ կարդանք, Երեմիա 17, Հալելույա, Փառք Հիսուսին, 7-րդ խոսքից։ Փառք Հիսուսին։ Օրհնյալ լինի այն մարդը, որ Տիրոջն է ապավինում։ Կա այստեղ մարդ, որ Տիրոջն է ապավինում։ Պտտվի կողքին ասա դու օրհնյալ մարդ ես։ Նորից ասա դու օրհնված մարդ ես։ Որ Տիրոջն է ապավինում եւ Տերն է նրա հույսը։ Ասա իմ հույսը դու ես Աստվածյան։ Դրա համար ինչ էլ որ կա այսօր քո կյանքում, մի թույլ տու, որ խեղդի Աստծո խոսքը, որը քեզ ասում է։ Հալելույա։ Դու օրհնյալ ես, հալելույա, եւ Տիրոջն ես ապավինում եւ քո հույսդ նա է։ Քո հույսը Աստված թե մարդ։ Երբեք մարդու վրա հույս չդնես։ Գիտես, այնքան ենք սխալվել, որ մարդու վրա հույս ենք դրել, որովհետև մարդու վրա հույս ենք դրել ու տեսել ենք, որ կանաս մարդուց մի հատ նենց հարված ստանաս, որ խելքի չգաս։ Դրա համար, բայց երբ որ դու հույս ես դնում Աստծո վրա, դու օրհնված մարդ ես։ Ասա ես օրհնված եմ, պտտվի կողքին ասա դու օրհնված մարդ ես։ 8-րդ խոսքը։ Նա նման կլինի ծառի։ Հալելույա։ Ով ասում նման լինի ծառին։ Որ տնկված է ջրերի մոտ։ Հիմա յուրաքանչյուրի Աստված բերել է եկեղեցու մեջ տնկել է իր ջրերի մոտ։ Ով է հավատում, որ ինքը տնկված է այդ ջրերի մոտ։ Նա իր արմատները կձգե գետի մոտով։ Հալելույա։ Ուրիշ տեղ չգցես, չի կարան չոր, քարացած, բանի տակով գնա, ինքը արմատները միշտ գնում անդե, որտեղ որ սնուցում կա, հալելույա, եթե դու հոգուս սնված ես, քո արմատները պետք է գցես եկեղեցում, ավելի խորացնես, խոսքի մեջ, հալելույա, որ գնաս, որ սնվես, հալելույա, նա իր արմատները գցկի գետի մոտ և չի տեսնի տակությունը եկած ժամանակը, ասա փորձությունները իմ աշկին չեն երևալու, դժվարությունները իմ աշկին չեն երևալու,
Եթե իմ արմատները կենթանի ջրերի մոտ են գցված, այլ նրա տերևները կանաչ կլինի, եւ իրաց տարին նա չի վախենա եւ չի դադարի պտուղ տալուց, հալելույա։ Ասա ոչ մի հանգամանքում ես չեմ դադարելու պտուղ տալուց, հալելույա։ Սիրել եմ, սիրում եմ ու կսիրեմ, ներել եմ, ներում եմ ու կներեմ։ Գաղատացիների 5-րդ գլուխ։ Հալելույա։ Սա էլ կարդանք ու աղոթենք։ 13-րդ խոսքից։ Որտեղ դուք ազատության համար եք կանչվել, եղբայր, միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնին այս սիրով ծառայեցեք իրար, հալելույա։ Պատտվի կողքին տասա ես քո հետ սիրով եմ ծառայելու։ Նորից ասա, սիրով ծառայելու եմ քեզ։ Որտեղ մեր ազատությունը մարմնին պետք է չտա։ Մենք մարմինը գիտենք, հեսա տեսեք ինչ է։ Օ, մարմնի գործերը։ Պատերազմում է հոգու դեմ։ Այս սիրով ծառայեցեք իրար, 14-ը։ Որտեղ բոլոր օրենքն այս մեկ խոսքում է կատարում, քո ընկերոջը քո անձի պես սիրիր, հալելույա։ Ով է ուզում, որ այսօր կատարվի իր կյանքում սա։ Ասա, ես քեզ սիրում եմ, ոնց որ ինձ եմ սիրում։ Ոնց կարամ ես ինձ վնասեմ։ Եթե ես քեզ վնասում եմ, ուրեմն ինձ եմ վնասում։ Սա ճշմարտությունն է։ Հաջորդը։ Բայց եթե իրար կծեք եւ ուտեք, զգուշացեք, որ իրանից չփչանաք։ Օհո։ Ասում կծեք, այ ես տեսել եմ ծնողներ, որ իրանց երեխեքին կծում են։ Հետո սիրում եմ, բայց այդ կծած տեղը լավ էլ ցավում է ու ահագին մնում է։ Երբեք ոչ մեկին չեն կծելու։ Ասա ես կծելու հատկությունը արդեն գնում է անձնից։ Ասում զգուշացեք, որ իրանից չփչանաք։ Փաստորեն, պրոցեսը կարա գնա մարդկանց քրիստոնյաների մեջ, որ սկսեն իրար կծել։ Ու իրանից փչանալ։ Ու փչանում են։ Ու տեսնես փչացել եմ, սա վերջացավ։ Այն, որ քաղցր պետքա ուտեիր ինչ ալ է, դառնացել է, փտել է ու մեջը հեչ ուտելու բան չի մնացել։ Հաջորդը։ Բայց ասում եմ, հոգով գնացեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարին։ Ասա Սուրբ Հոգի ջան, բարձրացած ձեռքերդ ասա Սուրբ Հոգի ջան, օգնիր ինձ, որ քո հոգով սկսեմ շարժվել։ Մյուսը։ Որտեղ մարմինը ցանկանում է հոգուն հակառակ եւ հոգին մարմինին հակառակ եւ սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն որ դուք կամենում եք այն անեք։ Բա ինքով վա որ ինձ ասի ինչ որ բան։ Էսի ասուս չի։ Սիրիր քո ընկերոջը քո անձի պես։ Հալելույա։ Ոչ թող մեծը ծառայի փոքրին։ Ասա մեծը ծառայի փոքրին։ Ով որ կարծում է որ ինքը ինչ որ մի բան գիտի, դեռ ինքը ոչինչ չգիտի։ Ամեն։ Մենք ձգտում ենք իմանալու ճշմարտությունը։ Ամեն օր Աստված ինչ անում, նոր սերմանում մեր սրտերի մեջ, այդ բարած սրտերի մեջ եւ ինքը պտուղ է տալի։ Պտուղը տալիս այն ժամանակ, երբ որ դու տեսնում ես, լսում ես ու կատարում ես։ Հալելույա։ 18-ը։ Բայց եթե հոգուց եք առաջնորդում, օրենքի տակ չեք։ Հալելույա, հաջորդը։ Եվ հայտնեն մարմնի գործերը, որը շնչություն, պոռնոգություն, պղծություն, գիճություն, հետո կռապաշտություն, կախարդություն, թշնամություններ։ Ես նայում եմ, այսօր քրիստոնյաներ կան, իրար դեմ թշնամացած են։ Չէ, ես սիրում եմ, հալելույա, ես սիրում եմ, բայց չի ուզում երեսը տեսնի։ Ես ես լուրջ եմ ասում։ Ասում սիրում եմ, բայց երեսը չեմ ուզում տենամ։ Բայց ինչ սեր։ Սիրում եմ, ներել եմ, հալելույա, բայց երեսը չի ուզում տեսնի։ Տեսանության երես թեքում ասում է, որ հանգարց բարև չտա։
Դա Աստծո պտուղն է։ Դուք տեսեք, Աստծո պտուղն է դա։ Հիմա Հիսուսը մեզ ասեց, իրանց պտուղներից ճանաչեք իրանց։ Ինքը Աստծուց է։ Ինքը կարա Աստծո անունից խոսա։ Ինքը կարա Աստծուն հաճելի լինի, եթե երեսն էլ չի ուզում տեսնի իր եղբոր։ Մի հատ լավ ուշադիր նայի կողքինիդ։ Ասա ինչ է լինի, ես քո երեսը պետք է տեսնեմ։ Ասա քո երեսը պետք է տեսնեմ։ Պարզ պետք է նայեմ աշկերի, դու երեսը տենամ, ասեմ ինչ եղավ քեզ։ Ինչ եղավ։ Ես ինչ չփոխվեց։ Ուր է սերմերը, որոնք պտուղ պետք է տային։ Ուր է սիրո սերմը։ Ուր է Աստված ասում է իրանց պտուղներից, ուր է պտուղն եմ ուզում։ Սիրո պտուղն եմ։ Ես այսօր յուրաքանչյուրից այդ պահանջում եմ սիրո պտուղ։ Սիրո պտուղ։ Ունես այդ պտուղը։ Հակառակություններ։ Ասա մարմինն է, հակառակված են այն մարդը։ Ես ոչ մեկի նկատմամբ չեմ կարող հակառակվեմ, որովհետև դա մարմնավոր է։ Իսկ ես հակառակվում եմ, հետո ասում եմ, ես հոգևոր մարդ եմ, ծառայող, հավելույթ այդ ձևան սուտ է։ Հակառակված մարդը հոգևոր չի, մարմնավոր է։ Հակառակություններ, երկպառակություններ, երբ որ ինչ-որ մեկը բաժանում է բերում, երբ որ ինչ-որ մեկը պառակտում է բերում քո փոխհարաբերությունների մեջ, իր փոխհարաբերությունները, դա մարմնավոր մարդու կերպարն է, այլ ոչ թե հոգևոր։ Ո՞վ ձեզ խաբեց։ Սրա ականջին նստեց, ես ճիշտ եմ ինքս սխալ, ասում է արդար չկա, ասա Հիսուս ասեց արդար չկա, մեկն չկա, ինքն է արդար։ Աստված։ Հետո է ճիշտ ու սխալ անում, ասա Աստված։ Պտուղներով։ Պտուղը։ Հալելույա։ Երկպառակություններ, բաժանմունքներ։ Բաժանվել է Աստծուց, չանայվածքներ, սպանություններ, արբեցություններ, անառակություններ եւ ինչ որ սրանց նման են, որ առաջուց ասում եմ ձեզ, ինչպես էլ առաջուց ասում եմ, թե այսպիսի բաներ գործողներն Աստծո արքայությունը Էսևի բաներ անողները։ Հալելույա, հաջորդը։ Բայց հոգու պտուղն է։ Ով ասում է որ պտղաբեր լինի։ Ասա Աստծո սերմը, այսօր սերմանում է իմ սրտի մեջ, որ ես սկսեմ հոգու պտուղներից։ Սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, հալելույա, քաղցրություն, այստեղ կանգնենք, ասա քաղցրություն, կարաս ասես քաղցրություն, դառը աղբյուրը, ասա դառը աղբյուրը, քաղցր ջուր չի կարա տա, ոչ էլ քաղցր աղբյուրը դառը ջրեր կարան տան, այսօր մենք աղոթելու ենք, ու Աստված փոխելու է դառը բաները քաղցրի, ինչպես Եղիեսեի օրերում էր, մտավ քաղաքը ու հավաքեց բոլորին ու ասեց, հալելույա, եկան ասեցին, ամեն բան լավ է, բայց ջրերը դառն են, կյանք չկա մեջը, ասեց ալուր բան, ինչ բաներ բերեցին, լցեց աղբյուրների մեջ ու ջրերը քաղցրացան, ասա Աստված իր հոգով, նորից ասա Աստված իր հոգով, ուզում ամեն դառնություն քաղցրացնի քո կյանքում, պտտվի կողքինիդ ասա Աստված այսօր, ուզում է, քո կյանքի ամեն դառը իրավիճակները փոխի քաղցրության, հոգու պտուղներին, հավատ, բարություն, քաղցրություն, հեզություն, ժուժկալություն, այսպիսիների դեմ օրենք չկա, հալելույա, ամեն, թող փառաբանության խումբը գա, հիմա մենք այդ
աղոթելու եմ ես։ Ամեն։ Ամեն դառը բան քո կյանքից այսօր վեր առնելու Աստված ու քաղցրացնելու քո կյանքը, որ երբեք ոչ մի բանի կարիք չունենա, որ երբեք սատանան չկարողանա գա ու խեղդի այն ինչ որ Աստված այսօր ուզում անի քո կյանքում։ Մի խեղդվի, ով է մեղավոր։ Գիտես, լողացող չիմացողը թող չմտնի ջուրը։ Ստես դու։ Առաջինը թող գնա, խորը թող չմտնի։ Այն մարդը, որ լողանալ չի իմանում, եթե գնում է խորը, կարող խեղդվի։ Այդտենցա թե տենց չի։ Հələ ափին։ Հալելույա։ Ես մարդիկ եմ տեսեմ մինչև այստեն եմ մտնում։ Ասում եմ, լավ, գոնե մինչև ստեմ մտի, ասում եմ, վախենում եմ, կարող խեղդվեմ։ Բայց եթե դու ուզում ես խորանալ, առաջինը պետք է մարզվես, լողանալ սովորես, նոր հետո գնաս խորը։ Դրա համար այսօր օրն է։ Ամեն, այսօր շատ մարդիկ լողանալ չիմանալով, Աստծո խոսքի ճշմարտությունը չիմանալով, ուզում են խորանալ ու գնում են այնտեղ խեղդվում են։ Խեղդվում են աշխարհի հոգսերով, խեղդվում են գիտես սատանայական ծրագրերի այդ հարձակումների տակ։ Սովորի ու խորացի։ Սովորի, խորացի, որ կարողանաս Աստծո արքայության համար պտուղ բերես, հալելույա։ Այդպիսիների դեմ օրենք չկա, հալելույա։ Դրա համար սիրելիներս այսօր օրն է։ Մյուս կիրակերը, քանի որ մենք միացյալ ենք անելու, Աստված իմ սրտի մեջ դրել է, որ մենք մարգարեական ծառայություն անելու, բժշկություն անելու։ Ես ուզում եմ այն պարգևները, որը Տերը իմ մեջ դրել է, գործածեմ կիրակի օրը։ Որտեղ այն ինչ-որ Տերը պարգևում է, դու չես կարող ծածուկ բայք, ու ես զգում եմ, որ ամեն դժվարության, ամեն հարձակման տակ սատանան ուզում է կանգնեցնի այն պարգևները, որը Սուրբ Հոգին տվել է։ Դրա համար սպասումով կգաս կիրակի օրը, եւ մենք ունենանք այդ հզոր ծառայությունը։ Միասին իրար հետ կփառաբանենք, կերկրպագենք, ու ես հավատում եմ, որ Աստված մեծ հրաշքներ կանի, բայց այսօրվանից հասկացում քո հրաշքը։ Ամեն դառը բան փոխվելու է քաղցրի։ Դու տեսնելու ես, որ Աստված ոնց է քաղցրացնում քո փոխհարաբերությունները, ոնց է քաղցրացնում քո կյանքը։ Հալելույա։ Որտեղ քաղցրը, քաղցրին սիրում է։ Ամեն։ Գիտես, քաղցր սիրողը դառը բան չի սիրում։ Կաս թե որ սիրում է դառը ուտել։ Քաղցրը չի սիրում, մենակ դառն է սիրում։ Կա այս էվի մարդ։ Եթե դառը բանել ես ուտում կա, փոքի կա, մի հատ ինքը դառն է, շատ սիրուն է, բայց ինքը սննդարար է, դառն է։ Ամեն։ Բայց դառն է, բայց ուտելու է։ Բայց բաներ կան, որ դառն են ու թունավոր են։ Ու այսօր մենք կանանք ուտենք, բայց դառը ջուր ոչ մեկը չի խմի։ Մի հատ կում կանես կտեսնես դառն է ու ես տեսել եմ ոնց են փսխում։ Ասա ամեն դառը բան Տեր վերավ ինձանից։ Բարձրացա ձեռքերդ, ասա ամեն դառը բան։ Ես չգիտեմ, Տեր, դու գիտես, բայց հաստատ իմ կյանքի մեջ կա ինչ-որ տեղ, որը դառնացած է։ Չկա մի մարդ, ում մեջ ինչ-որ մի տեղ դառը բան չլինի։ Դրա համար ձեռքերդ բարձրացրա, մի ասա իմ մեջ չկա։ Հաստատ կա։ Որտեղ մենք չենք մեր սրտերը քննում, այլ Աստված գիտի մեր սրտերում եղած ամեն բան։ Ինձանից սկսած, քեզանից վերջացած։ Ամեն մեկից մեջ ինչ-որ մի բան կա, որը դառն է։ Ու այսօր ասա Աստված, արի իմ հետ ասա Աստված, Հայր Աստված, այսօր իմ անձս քո առջև եմ բերում, որ դու քննես Տեր իմ Աստված իմ սիրտն ու երիկամունքը, որ իմ սրտի միջից եւ իմ կյանքի միջից բոլոր դառը բաները Տեր իմ Աստված քաղցրացնես, որ ես ունենամ այդ քաղցր կյանքը, որ ես այն փոխհարաբերությունը քո հետ Տեր իմ Աստված լինի Տեր իմ Աստված օրհնությունով եւ քաղցրությունով։
դու քաղցր ես իմ համար։ Ես էլ ուզում եմ քո համար քաղցր լինեմ։ Ես ուզում եմ իմ քույր ու եղբայրների համար քաղցր լինեմ։ Թող ես լինեմ Տեր իմ Աստված, այդ քաղցր ջուրը քո ձեռքերի մեջ, որ դու Տեր իմ Աստված ինձ օրհնելով կօրհնես եւ իմ եղբայրներին ու քույրերին այսօր Տեր կազատես ամեն դառնությունից եւ քո հոգու պտղով կլսնես քաղցրությամբ Տեր, որ ամեն մեկս քաղցրացած այսօր Տեր գնա եւ Տեր տարածենք այդ քաղցրությունը այնտեղ որտեղ որ մենք կանք Հիսուսի զորավոր անունով։ Հայր, շնորհակալ ենք, որ դու մեզ լսեցիր, որ դու Տեր քաղցրացեցիր մեր կյանքը եւ մենք այս քաղցրությունը վերցրած Տեր իմ Աստված հասկացողություն վերցրած քեզանից գնալու ենք եւ քաղցրացնելու ենք մեր շրջապատը Հիսուսի անունով։ Ես օրհնում եմ այսօր բոլորիդ, օրհնում եմ այսօրվա օրը, օրհնում եմ մեր երկիրը, օրհնում եմ բոլորիդ կյանքը, օրհնում եմ բոլորիդ ընտանիքները։ Ես ասի չէ, որ այսօր ես ուզում եմ ուրախացնեմ քեզ։ Բդտվի կողքիդ ասա, վայ ես ինչ քաղցր ես։ Ձերից բրին ասա, վայ ես ինչ քաղցր ես, մեղր ես, մեղր։ Ասա դու մեղր ես։ Քաղցր ես դու, հալելույա։ Ամեն, թաթատվիր կեզ։ Գրկիր ինչ-որ մեկին ասա, դու ենքան քաղցր ես, սիրում եմ կեզ։ Հիմա մենք փառաբանենք, բայց կանգնած մի մնա։ Մոտեցեք ամեն մեկըդ մեկին, գրկեք իրար, ու ասեք, որ քաղցր ես իմ համար։ Հալելույա, հալելույա, հալելույա։